Այսպես 2-0 տան տերերի օգտին Բուդապեշտի Պուշկաշ արենայում ավարտվեց Հունգարիա-Հայաստան հանդիպումը։ Տան տերերը 2 անպատասխան գնդակ ուղարկեցին Հայաստանի ընտրան ու դարպասը, ինչպես խաղից հետո նշեց Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Երիշե Մելիքյանը, ընտրանին շատ շանսեր ուներ եւ դրանք ռեալիզացնելու դեպքում գուցե հիմա լիովին այլ արդյունք լիներ։ Սա նա ի պատասխան ազատության հարցին գլխավոր պատճառներից մեկը համարեց, թե ինչու չստացվեց միավոր տանել Բուդապեշտից։ Նման պահերը շատ էին, հատկապես երկրորդ խաղակեսում, սակայն ինչ-որ բան գրոհի եզրափակիչ փուլին ընտրանում չէր հերիքում եւ այդ եզրափակիչ հարվածը նպատակակետին չէր հասնում։ Եղիշե Մելիքյանը ընդգծեց, որ այո, 9 համարի խնդիր ունեն եւ հիմա կվերլուծեն իրավիճակը ու կփորձեն արագ մոռանալ այս հանդիպումը, պատրաստվելով առաջիկա հանդիպումների, մասնավորապես մի քանի օրից արդեն Դուբլինում ընտրանին Իռլանդիայի հետ կմրցի։ Խաղը անցավ այսպես լեփ-լեցուն հանդիսականների ներկայությամբ, հայ երկրպագուներն էլ այստեղ էին, ինձնից աջ հատվածում տեղակայվել էին երկրպագուները, նրանց ձայնը պարբերաբար լսելի էր, ընտրանին աջակցություն այստեղ ստացավ։ Միայն մի բան չբավականացրեց խփված գոլներ, հանդիպումը ընդհանուր առմամբ կարելի է ասել լարված անցավ, մեկ մի թիմներ առաջին համարով խաղում մեկ մյուսը, սակայն տան տերերին հաջողվեց իրենց պահերը իրացնել եւ 2 գոլ խփել, իսկ Հայաստանի ընտրանին Բուդապեշտից ձեռնունայն է հեռանում։ Ազատությունը գլխավոր մարզչից հետաքրքրվեց, իսկ ինչ դրական բան կարելի է քաղել այս հանդիպումից։ Շատ բաներ կա, շատ պլյուսներ կան, որի հաշվին մենք կարող ենք շարժվել առաջ եւ վաղթիժ ունենալ հաջողություն։ Այսպիսով աշխարհի առաջնության ընտրական փուլի առաջին 3 խաղերից հետո հավաքականը 3 միավոր ունի, 2 պարտություն եւ 1 տնային հաղթանակ Իռլանդիայի դեմ։